Christmas. Olur, der Jagen gur. Na. Դեպեր վեցի Saman, նոր Samanatuchan մարդատ մարդատման ունեցել եմ նպատակ առաջին օրերից անել ավերժացնի իր իշխանությունը եւ մի նրա բոլոր շաջուցեվերը եւ ելույթը դիդարգել այս դրամատուրգիան մեջ մենք նաեւ գիտենք որ իր բուրգում իր շրջապատում վիճակը հանգիստ չէ դեր խնդրդոսներ կան այն իմաստով որ արդյոք այս դիկտատորը պիտի կարողանա այն ինչ ծրագիր որ դրել է իրականացնել եւ այդ դեպքը վեցից է սկսյալ մինչ այսօր նա բարբերաբար ունենում է ելույթներ նպատակ ունենալով ներքին լսարանին հանգստացնելու որ ինքը հավերժ մնալու է շուշ միաժամանակ այդ ելույթները նպատակն հետապնդում միջազգային հանրույթին ուղղված նրանց հասկացնելով որ այն փոփոխությունները որ պահանջվում են իրենից նա խոստանում է որ նա ինքը գանի հեղափոխությունը ինքը գանի եթե պետք լինի հեղափոխություն լինի ինքը գանի խնդրում եմ ես մնամ մենակ մնամ այս տրամփաուչան մեջ պիտի դել նրա խոսքը իսկ առհասարակ այդ գործչի ելույթը ես պատկերացրեք որ ես սկիզբից միջև վեր չեմ կարողացել նայել որովհետեւ շատ զավեշտալի մի գերբար է դարել դասել սպարված մի անձնավորություն է շատ դժվար է լսել սկիզբից միջև վերջ սպարված մի կորց չի ուզում ասեմ մեծ ուշադրություն եք դարձնել պետք է մենք հայերս գիտակցենք որ փոփոխության բանալին մեր ցերկում է այլ ոչ թե Սերժի կամ Սերժի նմանների Պարոն Սեփիլյան նա նաև ասաց պետք է հիասթափեցնել անընդհատ հեղափոխություն ասողներին մենք դանդաղ ենք աշխատելու որովհետև արագ աշխատելը խոհեմություն չէ սա ինչպես է կնկալում հատկապես ընդդիմության ներուղված զավեշտ է դա զավեշտ է կորուպցիայից խոսում է մի անձնավորություն որ ոդից գլուխ թաղված է կորուպցիայի մեջ ով չգիտի Սերժ Սարգսյանի պենսակրությունը մի շուչաբադի գենսակությունը ում է ուզում խապի նորից եմ ասում այդ խոսքը մեր ժողովրդին ուղված չէ նա գանչել էր իր ենթականերին ինչպես ասում են ցկրդելու նպատակով որ հելոք կմնակցեր դեղում ես եմ եւ վերջ նա մեր ժողովրդին ասելու բան չունի չի կարող ասել որ մեր ժողովուրդը շատ լավ գիտի թե նա ով է եւ բոլորի ցանկությունը այդ հարցում մեկն է որ առաջ ծերվազատվել այս ոչրակորց համագարկից եթե իրենք կարծում են որ իրենց հաջողվելու է մոլորեսնել մեր ժողովրդին չարաչար սխալվում են փոփոխություն լինելու է եւ ժողովրդի կամքի բարդատրամփ է լինելու այլ ոչ թե իրենց ցեվական գործողություններով Պարոն Սեփիլյան, եւ մի հարց էլ կապված հիմնադիր խորհրդարանի նախկին անդամի Եղիա Ներսիսյանի հետ։ Նրան շարքերից հանեցիք, բայց այդպես էլ պարզ չեղավ, թե ինչու։ Միայն ասացին, որ վատ վարք է դրսևորել, ասացին ավելի ուշ մանրամասները կլինեն։ Ներկայացնեք կոնկրետ ինչ էր արել Եղիա Ներսիսյանը։ Այս օրերին մենք հստակ ասել ենք մեր ասելիքը, ավելացնելու բան չունենք։ Հստակ է շատ։ Կարող եք մրմտել եւ գտնել մեր հայտարարությունը, այնտեղ ամեն ինչ հստակ գրված է։ Նրա գործողությունները հենց հիմնադիր խորհրդանի անդամ աղջիկների նկատմամբ չեն նշված չէր ուղղակի պարոն Սեփիլյան։ Ավելի ասելու բան չունեմ, ամեն ինչ նշված է այնտեղ։